Արմեն Օհանյանն է հայկական բանակի փոխգնդապետը, Տավուշի սահմանապահ Անմահ հրամանատարը։ Ուշադրությունն բարի ձեռնություն քեզ։ Կադրերը զինուժի արխիվից են։ Փոխգնդապետ Օհանյանին հիշում եւ հերոսացնում են արդեն հետ մահով նրա շիրին մի շուրջ սպայի տարեդարձի օրը։ Արմեն Օհանյանը զոհվեց 44-օրյա պատերազմի ուղիղ կեսին, Արցախը պաշտպանելիս, քաշաթաղի մարտերը ղեկավարելիս, այգի հովիտը պահելիս։ Պատերազմի ամենաթեժ օրերին ու ամենաթեժ ճակատում, երբ մարտն անխուսափելի էր, հակառակորդը փորձում էր շրջափակման մեջ առնել Օհանյանի անձնակազմին, փոխգնդապետը բոլորին նահանջի հրաման է տալիս, ինքը մնում տեղում, հյուրայինների կյանքն իր մարմնով փրկելու։ Ու հենց ամենաթեժ պահին Օհանյանը քաշում է նռնակի օղակն ու պայթեցնում իրեն ու հակառակորդի խմբին։ Այս պատմությունն արդեն բոլորը գիտեն, ներկաները, հերոսին նվիրված ցերեկույթի մասնակիցները։ Ինչ կան ճանաչել եմ այդ մարդուն, ամեն օր, ամեն ճանաչած օր, չգիտեմ, միշտ ես իրանից լուրջ իմ կյանքի համար բան եմ սովորել, որպես ընկեր, որպես մեծ ընկեր, աբրանց կյանք ունեցած մարդ, հետո որպես զինվորական լավ հրամանատար, հմուտ հրամանատար։ Գնդապետի զինվորներն են բեմադրության հեղինակն ու կատարողը, պատմում են հրամանատարի հետ անցկացրած օրերի ու ստացած դասերի մասին։ Զինվորականի բացառիկ տեսակ, ով թե իր ախիզախությամբ, թե իր հմտությամբ, թե վարպետությամբ ծնված էր հենց զինվորական լինելու համար, ու այդ նման կերպ էլ ինքը իրեն պահեց մարտի դաշտում, նման կերպ էլ անմահացավ ու մինչև վերջի վայրկյանը, մինչև արյան վերջին կաթիլը մարտ մղեց։ Արմեն Օհանյանի մտերիմ զինակիցները հիշում են, գնդի հրամանատարի տեղակալը աշխատասենյակում մնալ չէր սիրում, մշտապես առաջնագծում էր, կահավորում էր դիրքը, գոտը պնդում դիրքապահներին։ Չեմ կարա հիշեմ տենց մի օր, որ Արմենը մարտական դիրքերում եղած չլինի, սկսած աջից մինչև ձախ բոլոր մարտական դիրքերում աշխատում էր ամեն օր լինել, սկսած շինարարական աշխատանքներից, ինժեներական աշխատանքներից, անձնակազմի զգոնության կազմակերպման, կարգապահության բարձրացման բոլոր տեսակի ուղղություններով աշխատանքներ իրականացնում, նպատակը մեկն էր՝ ունենանք համուր պաշտպանված մարտական դիրքեր։ Հայրենիքի ու սահմանի անվտանգության մասին բոլորի հետ էր խոսում, սպաների, զինվորների, պայմանագրահինների։ Ուշադիր էր բոլորի հանդեպ ու հատկապես պատասխանատու առաքելությունն իրականացնելիս, ուղուցես սա էր պատճառը, որ տանը գրեթե չէր լինում։ Միշտ աշխատանքի էր, հիմնականում մեզ այդքան էր ժամանակ չէր կարողանում հատկացնել, բայց այս ժամանակը միշտ մեր հետ էր, փորձում էր ուշադիր լինել, միշտ մասնակցում էր մեր միջոցառումներին և ուղղակի միշտ մեր հետ էր։ Այդուհանդերձ ամենակարևոր դասն ու խրատը փոխգնդապետ Օհանյանն իր որդուն հասցրեց փոխանցել, սիրեց ընտանիքն ու այն հողը, որի վրա ամուր կանգնում էր։ Ամեն ինչ անելուց առաջ հիշենք, որ սահման ունենք զինվոր, ունենք սահմանում կայնած, մտածենք մեր զինվորների մասին, միշտ հայրենասեր մնանք սաղս։ Արմեն Օհանյանի 50-ամյակը նշում են հպարտությամբ, նրա ներկայությունը զգալով, սակայն առանց նրա։ Ընդ որում ամենաթանկուշերն ամենամոտ ընկերն է խնամքով պահում ու փոխանցում։ Զորամասում պատասխանատվության օրերին մենք միասին ենք միշտ եղել, այդպես որ չի եղել, որ մենք իրար հետ չլինենք։ Ու երեկոյան ժամերին սովորություն էր առաջացել մեր մոտ, որ երբ որ զորքին տալիս էինք դատար հրահանգը, համոզվելով, որ ամեն ինչ նորմալ է, մենք նստում ենք ոնց որ երկու եղբայր մի կտոր հաց կիսելու։ Ու ծառայությամբ երբ երբեմն ելնում մեր հենց որ ուշանում էի, ստուգում էր ելնում, բաներ ելնում, ուշանում էի։ Ու որ ուշանում էի, ասում էր, ուրուս հիշի, մենակ մարդու համար հացը կուլ չի գնալու։ Դու ոնց ես ուշանում, ասում էր, դե պարոն Օհանյան, էսի առաջ գցեց ինքնուր, ասում էր, էն էլ ա պետք, մենակ ինքը հաց չէր ուտում, հաց մենակ չէր ուտում, գոնե մեկը հետը պետի նստեր հաց ուտելու, իսկ ես էլ չէր լինում, մի զինվորի թեգուս կանչում, ասում էր, նստի, ես լավ պատառը կիսի, կեր։ Միասին են ծառայել գրեթե 1.5 տասնամյակ, միասին են հերթապահել, միասին են ամենածանր իրավիճակներից դուրս եկել։ Ուրուսյանն այսօր էլ շարունակում է ծառայությունը, մեկ կարևոր ուղերձով, Օհանյանի գործը շարունակելով։ Որ այսօր ես եթե մի բան եմ անում,
ուզում եմ այն բոլոր գործառույթները, որ մենք իրար հետ արել ենք, նույն ձևի շարունակեմ, հիշելով իրա խոսքերը, հիշելով իրա այն մեջբերումները եւ իրա նվիրվածությունը, այն նվիրվածությունը, որ ինքնա ծառայել բանակին, հայրենիքին ու երկրին, նույն նվիրվածությունով այսօր մենք ենք ծառայում, փորձելով միտեղ թեգուզև նամալ իրան։ Փոխգնդապետին այս դահլիճում երգեր նվիրեցին, հեղինակային կատարումներ եւ կարմիր թելի նման բոլորի տողերում Օհանյանի բացառիկ սխրանքն է հանուն հայրենիքի ու հանուն սերունդների։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ